Գարիկ Սեպխանյանը սոցիալական էջերում առանձնանում է սուր հումորային հրապարակումներով, դրանք հիմնականում տարբեր թեմաներով են։ Վերջին այդպիսի հրապարակումը ընտանիք ունենալու մասին է։ Գարիկը ծերացած մարդու լուսանկար է հրապարակել ու դրանից գրել. «Ամուսնությունը այդքան էլ վատ բան չի»։ Ծանվել 34 տարեկան, լուսանկարը բավական զվարճալի է։ Հավելենք, որ դերասանը ամուսնացած է և հաճախ հենց կնոջ հետ էլ լուսանկարները հրապարակում, դրանցից մի քանիսը առաջարկում ենք դիտել։